Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է Աստվածամոր վերափոխման տոնի խորհրդի մասին եւ նաեւ հարցնում, թե ինչու է կատարվում խաղողօրհնէքի արարողությունը, ինչ կապ ունի խաղողը Աստվածամոր վերափոխման տոնի խորհրդի հետ։ Նախ վերափոխման տոնին անդրադառնալով պիտի նշենք, որ պատմականորեն մեզ հայտնի է հետեւեալ իրականությունը, որ Քրիստոսի համբարձումից հետո Աստվածամայրը աշխարհում մնաց եւս 12 տարի եւ ամբողջ այդ տարիների ընթացքին նա մնաց Երուսաղեմում, ապրում էր Հովհաննէս առաքյալի տանը։ Եւ այդ 12 տարիների ընթացքին Աստվածամայրը բազմաթիվ հալածանքներ ու չարչարանքներ կրեց, հատկապես հրեաների կողմից, քանի որ շատ տարբեր առիթներով հրեաները փորձում էին նաեւ վնասել կամ նույնիսկ սպանել Աստվածամորը որպես Հիսուսի մոր։ Եւ ավանդույթներից մեկի համաձայն, երբ որ հրեաները փորձեցին մի առիթով այրել այն բնակարանը, որտեղ ապրում էր Աստվածամայրը, կրակը հենց իրենցից 7 հոգու այրեց, իսկ տունը չվնասվեց։ Քրիստոսի համբարձումից անցավ 12 տարի եւ եկավ ժամանակը, երբ որ Քրիստոսի խոստման համաձայն Աստվածամայրը պիտի վերափոխվեր, երկրավոր կյանքից պիտի վերափոխվեր երկնային կյանքի։ Եւ վերափոխումից առաջ, 30 օր առաջ, Գաբրիել հրեշտակապետը, ով Քրիստոսի ծննդյան ավետիսն էր փոխանցել Աստվածամորը, այցելելով կոյսին նրան տվեց երկրից երկինք փոխման ավետիսը։ Եւ Սուրբ Կոյս Մարիամը իր մահից առաջ խնդրեց, որպեսզի Հովհաննէս առաքյալը Սուրբ Պատարագ մատուցի եւ հաղորդակցվելով Քրիստոսի մարմնին եւ արյանը, դրանից հետո Աստվածամայրը ննջում է։ Եւ հուղարկավորումից հետո Աստվածամայրը համբարձվում դեպի երկինք։ Սա պատմական շատ համառոտ ակնարկն էր Աստվածամոր վերափոխման տոնի խորհրդի։ Իսկ ինչ վերաբերում է խաղողի օրհնությանը եւ ինչ կապ ունի վերափոխման տոնի հետ, մենք պիտի հիշենք ավետարանական այն ճշմարտությունը, համաձայն որի, որ խաղողի ողկույզը եւ առհասարակ խաղողը Քրիստոսի կողմից մեծ պատվի արժանացավ։ Նախ ավետարանական այն խոսքի համաձայն Հովհաննու ավետարանում, որտեղ Քրիստոս ասում է. «Ես եմ ճշմարիտ որթատունկը»։ Քրիստոս ինքը իրեն համեմատում է խաղողի որդի հետ, իսկ նրան սիրով կապվածներին կամ Քրիստոսին հավատացողներին անվանում է ճյուղեր, իսկ հայրը մշակն է։ Հայրը էտելով որթատունկը այն պտղաբեր պիտի անի արդարության գործում, իսկ էտված ճյուղերը հավիտենական կրակին նյութ պիտի դարձնի։ Այնուհետև Քրիստոս մեկ ուրիշ առիթով գինին, խաղողի արյունը իր փրկչական արյան նյութը դարձրեց եւ վերնատան ժամանակ իր ձեռքերի մեջ վերցնելով օրհնեց գինին, խաղողի հյութը, ասելով. «Սա է նոր ուխտի իմ արյունը, որով եւ մենք գնվեցինք եւ ազատագրվեցինք մեղքի ծառայությունից եւ մահից»։ Ու ամեն տարի, որպես մեր այգիների երախայրիկ, մենք խաղողը նվիրում, խաղողի որդի պտուղը նվիրում ենք Աստծուն, ինչպես հնում էր ընդունված, որպեսզի այդ ընծայով կամ խաղողի այդ ողկույզով բոլոր պտուղները օրհնություն ստանան։ Աստվածամոր վերափոխման տոնը իր խորհրդով պատմում է երկնքի արքայության մասին։ Եւ մենք ինչու ենք այսօր մեր կյանքում եւ քրիստոնեական եկեղեցիների ծիսարարողական կյանքում այսքան մեծ պատվի արժանացնում Աստվածամորը, ոչ միայն այն պատճառով, որ Աստվածածինը Քրիստոսին ծնեց, սնեց, մեծացրեց։ Սա մի գործողություն է, որ անում էին բոլոր եւ անում են բոլոր մայրերը։ Աստվածամայրն իր սեփական քրիստոնեական սխրանքը կատարեց, բացի այն, որ Քրիստոսին ծնեց ու մեծացրեց։ Նա գործեց այնպիսի սխրանք, ինչպիսին ոչ մի քրիստոնյա չի կարողացել անել։ Աստվածամայրը ֆիզիկապես կորցրեց իր որդուն, բայց շարունակեց ապրել իր որդու համար եւ հանուն իր որդու։ ու իր այդ 12 տարիները Քրիստոսի համբարձումից մինչև իր ննջումը, ամբողջ այդ ընթացքը անցկացրեց աղոթքով եւ Քրիստոսի խորհրդաբար Քրիստոսի ոտքերին փարված, պահպանելով Քրիստոսի պատգամներն ու խոսքերը մեզ համար, Քրիստոսի եկեղեցու համար։ Նա Աստվածամայրը եղավ կենդանի վկան Քրիստոսի, եւ նա ամբողջ այդ ընթացքում ապրելով Երուսաղեմ Հովհաննես առաքյալի տանը ոչ մի տեղ գնալու կարիք չուներ, նա Քրիստոսի իր որդու ոտքերին էր փարված, եւ ով ցանկանում էր տեսնել Քրիստոսին, գալիս էր Աստվածամոր մոտ, քանի որ նա այնպիսի վկան էր Քրիստոսի եւ Քրիստոսի հարության, ինչպես Ադամը եղավ կենդանի վկան դրախտի։ Մենք գիտենք, որ Ադամը ապրեց 1000 տարի եւ այդ տարիների ընթացքում նա մոտավորապես 50 սերունդ մարդ տեսավ, եւ որոնց համար Ադամը եղավ կենդանի վկան դրախտի, քանի որ նա էր միակը, ով տեսել էր դրախտը ու մարդկանց պատմում էր դրախտի մասին իր իսկ արտասուքներով, քանի որ Ադամը շարունակ լաց էր լինում կորցրած դրախտի համար։ Այդ լացը եւ նրա արտասուքներն էին կենդանի վկայությունը, որ դրախտը գոյություն ունի։ Եւ ճիշտ այս նույն օրինակով Աստվածամայրը եղավ նա կենդանի վկան Քրիստոսի երկրորդ Ադամի, որը մեր փրկության եւ մեր հոգեվոր կյանքի հավիտենականության ճանապարհն է ցույց տալիս իր իսկ խորհրդով։ Եւ մենք Աստվածամոր բարեխօսությունը խնդրելով յուրաքանչյուր մի տոնի, որովհետեւ Աստվածամայրը մի քանի տոներ ունի տարվա ընթացքին մեր եկեղեցական տոնացույցում, միշտ էլ մենք ցնծությամբ եւ մեծ ոգևորությամբ ենք նշում Աստվածամոր հիշատակը եւ ոչ միայն հիշում ենք եւ ոչ միայն տոնում, այլ նաեւ ամենակարևորը խնդրում ենք Աստվածամոր բարեխօսությունը մեր ընտանիքների, մեր հոգեվոր ընթացքի, հավիտենականության ճանապարհին մեր անսայթաք ընթացքի եւ առհասարակ մեր երկրի խաղաղության համար։ Música.